Հայաստանի դատախազությունը պաշտոնապես հաստատում է նախկին ոստիկանապետ Վովա Գասպարյանի Փեսան հանրապետական նախկին պատգամավոր Արթուր Գևորգյանը Միացյալ Նահանգներում ձերբակալվել է ԱՄՆ օրենսդրության խախտման հետ կապված հանգամանքների շրջանակներում։ Հայաստանում արդեն ապրիլի 9-ին նրան կալանավորելու որոշում է կայացվել, նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում, իսկ քրեական գործն այստեղ առնչվում էր հայտարարագրերում տվյալներ թաքցնելու հետ։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 374-ով, հասնելով 48251-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 3 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 240-ով։ 3 իրականացվել է 3913 թեստավորում, թեստավորումների ընդհանուր թիվը 272235 է։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հաղորդել են, պացիենտները եղել են 61-70-85 տարեկան, վերջինից մնացածներն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 945-ի, եւս 292 վարակագիր ըստ առողջապահության նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 3748 մարդ։ Կառավարության նիստին Նիկոլ Փաշինյան անդրադարձել է երկրում համաճարակային իրավիճակին ու ընդգծել, կրկին իրավիճակի սրում է նկատվում։ Պայմանավորվել ենք, որ տեսչական մարմինները եւ ոստիկանությունը կուժեղացնեն հսկողությունը կանոնների պահպանման նկատմամբ, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ ունենք կարմիր գծեր, կարմիր գիծայինը, երբ որ մեր հիվանդանոցային կարողությունները կսպառվեն։ Այդ ժամանակ մենք պետք է փորձենք այլ որոշումներ կայացնել։ Գործադին այսօրվա նիստում հավանություն է տվել Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական Հանձնաժողովի միջև COVID-19 համավարակի դիմակայման Հայաստանի պայմանագիր ֆինանսավորման համաձայնագրի ստորագրման առաջարկությանը։ Ըստ այդմ COVID-19 համավարակի դիմակայման համար Հայաստանը 30 միլիոն եվրո կստանա Եվրոպական Հանձնաժողովից, եւս 30 միլիոն եվրո կտրամադրվի Հայաստանի դատական ոլորտում բարեփոխումների համար։ Կառավարությունը այսօր հաստատել է նաեւ Հայաստանի եւ Ասիական Զարգացման Բանկի միջև ստորագրված COVID-19-ին արձագանքման ծրագիր դրամաշնորային համաձայնագիրը։ Այսպիսով Հայաստանը 2 միլիոն դոլար դրամաշնոր կստանա COVID-19-ի դեմ պայքարելու համար։ Իսպանիայի Սենատը 3 վավերացրել է Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, այս մասին հայտնում են Արտաքին գործերի նախարարությունից։ Համաձայնագիրը վավերացնելուն կողմ է քվեարկել 243 խորհրդարանական, դեմ քվեարկողներ չեն եղել։ Ռուսական վելուցական կենտրոններից մեկը հրապարակել է Ռուսաստանի դաշնակիցներ թեմայով գնահատական, որտեղ համապարփակ գնահատում է Ռուսաստանի ՀԱՊԿ-ի շրջանակներում գործընկեր երկրների դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Կառավարության այսօրվա նիստում ասել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հայաստանը ներառված է շատ բարձր մակարդակում դաշնակցային հարաբերությունների կոնտեքստում, ասել է նա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան արձագանքել է, թե առաջիկայում Հայաստանը Միացյալ Նահանգների հետ ունենալու է ռազմավարական երկխոսության երկրորդ փուլը։ Այդ առումով կարևոր է ընդգծել, որ մենք մեր գործընկերների հետ գուցե ոչ սովորական, բայց շատ արդյունավետ հարաբերություններ ենք զարգացնում և շարունակելու ենք այդ հարաբերությունները զարգացնել, ասել է նա։ Փաշինյանը նկատել է, որ Եվրամիությունը, Ռուսաստանն ու ԱՄՆ-ն Հայաստանի համար շատ կարևոր գործընկերներ են, նաև Հայաստանը շատ ինտենսիվ հարաբերություններ ունի Իրանի, Վրաստանի հետ։ Սամանդրական դատանի դատավորներն այսօր բարձր դատանի նախագահ ու փոխնախագահ են ընտրում։ Ընտրությունը նախատեսված էր 3, սակայն մի քանի ժամ տևած փակ նիստից հետո հայտարարվել էր, որ այն կշարունակվի այսօր։ ՍԴ նախագահի պաշտոնին ըստ մամուլի 2 թեկնածուներ են հավակնում՝ Երվանդ Խուտկարյանն ու Արման Դիլանյանը։ Վերջինս այսօր լրագրողների հետ զրույցում կարծիք է հայտնել, որ իր համար ՍԴ դատավորի պաշտոնը շատ ավելի գրավիչ է, քան նախագահինը։ Ի տարբերություն երեկվա, սամանդրական դատանի դատավոր Հրայր Թոմասյանը այսօր կարճ զրույց է ունեցել լրագրողների հետ, որդորելով նրան ՍԴ նախագահի ընտրությանը այդքան մեծ կարևորություն չտալ։ Ես իհարկե ունեմ ասելիք եւ ունեմ դիրքորոշում ոչ միայն այս process-ների, այլ շատ ու շատ այլ փորձային process-ների վերաբերյալ, որոնք ենթադրում են այլ ֆորմատով այդ ամբողջը ասել։ Եվ ոտքի վրա մեկ նախադասությամբ ես կդժվարանամ այդ հարցերին պատասխանել, որ անձերի պայքար սա չպետք է դիտարկել։ Ներքին փոքրիկ ընդհանրապես մի պրոցեդուրա է, որ անցնում է, եւ այն երկրներում, որտեղ որ սամանական դատարանի նախագահի ընտրությունը վերապահված է հենց սամանական դատարանին, ինքան ասում եմ շատ աննկատ, ոչ դրա մասին չի իմանում, կարող է նույնիսկ երկար ժամանակ անցնի, որ մարդիկ իմանան, որ
Ova samanavakan datanin nakhgal. Անձամբ դուք առաջացրել եք համալական դատան նախագալինի 5 անդամ, այլ ոչ թե նոր եկած անդամ նա մակարդակ դուք տեսեք ձեր հարցով դուք փորձում եք քրեական գաղտնիության մի ասպեկտը բացել։ Ինձ համար էլ է անձամբ անելու թե ովքեր կլինեն թե ոչ։ Իսկ արդեն հստակ որոշել եք ինքն առաջադրվելու եք թե ոչ։ Այժմ չեմ որոշել։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում ուսումնական գործընթացը դադարեցվել է, 3 տարածած հաղորդագրությամբ ու ռեկտորատը տեղեկացրել է։ Որոշումը կայացվել է կոլեկտիվի մեծամասնության համաձայնությամբ ու դասերը չեն վերսկսվի, քանի դեռ հուլիսի 17-ին ռեկտորի ընտրություններում հաղթած Դիանա Գալոյանը կառավարության կողմից չի նշանակվել ռեկտորի պաշտոնում։ Այսօր համալսարանի մի խումբ դասախոսներ ու ուսանողներ բողոքի ակցիա են արել։ Դիանա Գալոյանը ներկայացրել է, թե ինչ են ակնկալում։ Մեզ պետք է վերջնական Այո։ Մենք հիմա վերջնական լուծումը, մենք հիմա պետք չի մտածել, որ օքեյ, եկավ երրորդը, երրորդն էլա չէ ժպլնելու այս պահին, եւ այդ դա նորից մի տարի, նորից կամ տարի ու կես եւ այլն։ Ինչն է խնդիրը, մենք պահանջում ենք կրթության որը։ Բողոքում ենք որոշ դասախոսներից ընդունել, ինձ ընդունելի չի այն wording-ը, որը օգտագործվում է բողոքի ժամանակ, բայց ընդունելի է, որ կարող է լինի որակից բողոք։ Բողոքում ենք որոշակյորեն կրթության որակից ծրագրից եւ այլն եւ այլն։ Բայց հիմա տեսեք, մեզ պետք է, որպեսզի լինի կայունություն այստեղ, որպեսզի մենք կարողանանք այդ խնդիրները լուծել, որտեղ փորձը ցույց տվեց, երբ որ չկա այդ կայունություն եւ ուզում ես ինչ որ մի բան փոխել, անունը դնելով որ որակ ես բարձրացնում, բնական է անհանդուրժողականության ես հանդիպում պելու եւ այդ անհանդուրժողականությունը հանգեցնելու առնա որ դու ես գնալու վերջում։ Միքայել Մինասյանին առնչվող քրեական գործով նոր անձ է կալանավորվելու Պետիկամուտերի կոմիտեի նախագահն անուն է նշել։ Մինասյանի գործերի կառավարիչ Լեոնիդ Արևշակյան։ Անդրադառնալով դիտարկմանը, թե Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի մեղադրանքը լրացվել է եւ դատարանը կալանքի որոշում է կայացրել, ուր է հիմա նա, պետք նախագահ Էդուարդ Հովանեսյանը նշել է, գտնվելու վայրի մասին իրավապահները գուցե ունեն տեղեկատվություն, այդ մասին ինքը չի բարձրաձայնի։ Երևանի ընդհանուր իրավասության դատանի Շենգավիթի նստավայրում դատավոր Վաչե Մարկարյանի նախագահությամբ այսօր սկսվել է Մուլտիգրուպ կոնցեռն ընկերության տնօրեն Սեդրակ Արուստամյանի գործով դատական առաջին նիստը։ Գագիկ Ծառուկյանի բիզնեսների կառավարիչ Արուստամյանը բերվել էր դատարան։ Սեդրակ Արուստամյանը մեղադրվում է մի քանի հոդվածներով՝ պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող խողամասերի ինքնակամ զավթումը չդադարեցնելու եւ դրա հետևանքները չվերացնելու համար։ ԱԱՀ-ում քվող ընտրակաշարքի գործով մեղադրվում է ընտրողին անձամ կամ դժողի միջոցով կաշարք տալու, ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչելջյանի գործով առանձնապես խոշոր չափով կաշարք տալու եւ փողերի լվացման օժանդակելու համար, իսկ քնչական կոմիտեում քնվող հյուսիս հարավ ճանապարհի շինարարության ընթացքում թույլ տրված արերևույթ չարաշահումների գործով կեղծ զերարկատիրական գործունեություն ծավալելու, հարկերից չարամտորեն խուսափելու գործընթաց կազմակերպելու եւ այդ գործընթացին օժանդակելու համար։ Եվրամիություն Ալեքսանդր Լուկաշենկոին Բելարուսի օրինական նախագահ չի ճանաչում, նշված է Դաշնքի 27 անդամների կողմից այսօր ընդունված համատեղ հայտարարության մեջ։ ԵՄ անդամպետությունները խստորեն քննադատում են Լուկաշենկոյի 3 կայացած երթմնակալության արարողությունը։ Կառույցի ղեկավարների համոզմամբ Լուկաշենկոյի երթմնակալությունը նպաստելու է Բելարուսում քաղաքական ճգնաժամի հետագա խորացմանը։